շատ հաճախ բաց են թողնում։ Այդ բառերը հիմնականում նախտիրներն են։ Ուսումնասիրում ենք հաճախ բաց թողնվող նախտիրները։ Գնացինք։ Incorrect omissions. Սխալ բաց թողումները. Incorrect omissions. Առաջին բառը, որ կուսումնասիրենք, ասքն է։ Ասքը օգտագործվում է երկու, հիմնականում երկու իմաստով։ Առաջինը՝ հարցնել, ask, եւ երկրորդը՝ խնդրել։ Երբ օգտագործում ենք խնդրել իմաստով, մեզ հարկավոր է այստեղ օգտագործել for նախտիրը։ For. Ask for a thing, խնդրել ինչ-որ բան։ She asked for my book. Նա խնդրեց իմ գիրք, այստեղ հարկավոր է մեզ օգտագործել for նախտիրը, խնդրել ինչ-որ բան, ask for something։ Ուրեմն, dispose կամ get rid of a thing։ Dispose կամ get rid նույն բառերն են։ Երկուսի հետ էլ օգտագործում ենք of նախտիրը, ազատվել ինչ-որ բանից, դենետել ինչ-որ բան, ազատվել ինչ-որ բանից։ Մեզ հարկավոր է of նախտիրը։ I will dispose կամ I will get rid of all my old things։ Ես կազատվեմ of նախտիրը, անպայման օգտագործում ենք իմ բոլոր հին իրերից, all my old things։ Այսինքն dispose, get rid նախտիրը of-ն։ Հաջորդը, dream, երազել։ Dream նախտիրը of, dream of a thing։ Young people dream of glory and riches։ Երիտասարդները, երիտասարդ մարդիկ երազում են of glory park-ի եւ հարստության մասին։ Young people dream of, չեն մոռանում նախտիրը, dream-ից հետո։ Հաջորդը, explain to a person, բացատրել մարդու, she, ինչ-որ մեկին, explain to, նախտիրը to-ն է, explain to, she explained the matter to me, she explained, նա բացատրեց խնդիրը ինձ, explain something to somebody, այստեղ հարկավոր է օգտագործել, ինչ օգտագործենց, ինչ է բացատրեց եւ ում բացատրեց։ She explained the matter to me. She explained the exercise to me. Բացատրել ինչ որ բան, ինչ որ մեկին։ To նախտին ենք օգտագործում։ Շարունակում ենք։ Knock at կամ on the door։ Թաքել, knock, առաջին k տառը չեն կարդալու, չենք ասում knock, ասում են knock, knock նախտիրն է, at կամ on the door, knock at the door, knock on the door, հարկավոր է օգտագործել երկուսից մեկը։ Who is knocking at the door, ով է թակում դուռը, անպայման օգտագործում ենք at նախտիրը, who is knocking at the door։ Listen to a person or thing. Լսել ինչ-որ մեկին կամ ինչ-որ բան, նախտիրը listen, թն չեն կարտաբերում, to, նախտիրը to-ն է. Listen to a person or thing. They were listening to music. Նրանք լսում էին երաժշտություն. Listen to. Լսում էին երաժշտություն. Pay for a thing. Ինչ-որ բանի համար վճարել. Pay for. Նախտիրը for-ն է, pay for a thing. How much did you pay for the book? Որքան ես վճարել գրքի համար? Pay for. Կարծես թե հայերենում էլ ենք օգտագործում գրքի համար վճարել. Pay for the book. Point to կամ at. Point to կամ at a person or thing. Մատնանշել, ցույց տալ ինչ-որ մար մեկին կամ ինչ-որ բան. He pointed at to the map. Կամ at կամ
to, այսինքն երկուսից մեկն է հարկավոր օգտագործել, նա մատնացույց արեց քարտեզը։ Եթե point-ը չօգտագործենք որևէ նախտիրով, պարզապես ասենք point, կնշանակի ուղղել, օրինակ he pointed the gun this way, նա ուղեց հրացանը այս ուղությամբ։ Point-ը առանց նախտիրի նշանակում է ուղղել։ Point կարող ենք օգտագործել նաև out նախտիրի հետ, դա է պարզապես ինչ-որ մեկին նշել խոսքի մեջ։ He pointed him out, նա նրան նշեց խոսքի մեջ, նրան նշեց, ոչ թե մատնացույց արել։ Point to-ն կամ at-ը դա հենց մատով ցույց տալն է։ Շարունակում ենք։ Remind a person of something. Հիշեցնել ինչ-որ մեկին, ինչ-որ բանի մասին։ Remind a person նախտիրը of something. Please remind me of that later. Խնդրում եմ հիշեցրու այդ մասին ավելի ուշ։ Այսինքն այդ մասին of that նախտիրը of-ն է։ Հաջորդ reply to a person. Reply to պատասխանել մարդուն։ She's not replied to me yet. Նա այստեղ has-ն է կրճատված, քանի որ ունենք by-ի երրորդ տարբերակը, has not. She has not replied. Նա դեռ չի պատասխանել ինձ. Replied to. Նա դիտի to-ն է, replied to me yet. Say to a person. Ասել մարդուն, ասել ինչ-որ մեկի։ Չնայած որ շատ հաճախ եթե ունենք ում ենք ասում, այսինքն խնդիր ունենք, շատ հաճախ օգտագործում ենք tell-ը առանց որևիցե նախտիրի։ Ասում ենք tell a person։ Բայց եթե օգտագործում ենք say, ապա չենք մոռանում, որ say-ից հետո պետք է օգտագործել to նախտիրը։ Say to a person. Do you know what she said to him? Դու գիտես ինչ ասեց նա նրան։ Said to him. Այսինքն եթե օգտագործում ենք say-ը, ապա անպայման ասում ենք to, said, եւ խնդրում եմ անցյալը առանց y հնչյունի արտաբերել, շատ են անում այս սխալը, said to him. Հաջորդը search for a thing. Search for որոնել. Որոնել, search for a thing. They are searching for the ball. Նրանք որոնում են գնդակը. Search նախտիրը for-ն է։ Եթե search-ը օգտագործենք առանց նախտիրի, ապա կլինի խուզարկել։ To search somebody կնշանակի խուզարկել ինչ-որ մեկին։ Ընկերներ, այս վիդեոդասին էլ ձեռք բերեցինք մի փոքր ավելի գիտելիքներ։ Ինչպես ասել է Ralph Nader-ը, Your best teacher is your last mistake. Ձեր լավագույն ուսուցիչը ձեր վերջին սխալն է։ Հետևաբար չենք խուսափում սխալներ անելուց եւ շարունակում ենք սովորել անգլերեն։ Ձեզ համար սիրով աշխատում է New Way Team-ը, կհանդիպենք։